Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին բաժնում ներառված է պարտադիր քննարկման ենթակա 3 հարց։ Առաջին բաժնի հարցերը ընդգրկում են 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի օրակարգում առանց քվեարկության։ Երկրորդ բաժնում այն հարցերն են, որոնց վերաբերյալ գլխադասային հանձնաժողովները ներկայացրել են դրական եզրակացություն։ Դրանք 14-ն են, որոնք նույնպես ընդգրկվում են 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանում շրջանի օրակարգում առանց քվեարկության։ Երրորդ բաժնում ընդգրկված հարց չկա։ Հարգելի գործընկերներ, ձեզ ներկայացվեց ազգային ժողովի 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը, հարցեր տալու համար խնդրում եմ գրանցվել։ Գրանցում։ Արձիկ Մինասյան, համեցեք։ Պարոն Սիմոնյան, Սահմանադրության 100-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի աշխատանքները կազմակերպվում են նաև արտահերթ նիստերի գումարման և անցկացման միջոցով։ Սահմանադրության 104-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի նախագահը ներկայացնում է ազգաժողովը և ապահովում նրա բնականոն գործունեությունը։ Ըստ ձեզ, ձեր պարտականությունների մեջ մտնում է արդյոք գնահատական հնչեցնել արտահերթ, ազգային ժողովի արտահերթ նիստուի հրավիրման և անցկացման վերաբերյալ պատգամավորների հայտարարություններին, որոնք որ նշում են, որ իրենք չեն ապահովելու քվորում։ Արդյոք, հատկապես հետո խոսքը գնում է քաղաքական մեծամասնության մասին, սա չի խատարում բնականոն գործունեությունը ազգային ժողովի։ Ոչ, չի խատարում, որովհետև ես քաղաքական գործիչ եմ, ես կարող եմ գնահատական հնչեցնել յուրաքանչյուր գործընթացի վերաբերյալ։ Արձագանք, համեցեք։ Պարոն Սիմոնյան, ստացվում է, որ դուք, որպես նաև քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ, ոչ միայն դեմ եք քվեարկում խորհրդի նիստում, նաև հիմա հրապարակային հայտարարում եք, որ սահմանադրությամբ նախատեսված և երաշխավորված արտահերթ նիստի անցկացումը, որ ձախողում եք դուք և քաղաքական մեծամասնությունը, համարում եք ազգային ժողովի բնականոն գործունեություն։ Դուք չեք համարում, որ նույն սահմանադրության հոդվացի կետերին համապատասխան դուք ձեզ իրավունք եք վերապահում նույն բանը անելու։ Ոչ, գիտեք ինչի, որովհետև դուք նույնպես քաղաքական գնահատական տվեցիք իմ հայտարարությանը։ Պարոն Մինասյան, քաղաքական գործիչը ազատ է իր քաղաքական կարծիքը, քաղաքական գնահատականները տալու, ինչպես դուք հենց նոր արեցիք, ուստի իմ արածը և ձեր արածը որևիցե բանով իրայից չէր տարբերվում։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։